Քաղաքական գործիչ Հայկ Սարգսյանը, որն առավել հայտնի է շիշ բռնող մականունով, հայր է դարձել։ Ելակետ բլոգի հավասի տեղեկություններով վերջինս դուստր է ունեցել, ում անվանակոչել են Մոնիկա։ Այս առիթով Սարգսյանը մեծ խնջույք է կազմակերպել ժամացային կենտրոններից մեկում։ Նշենք, որ Հայկ Սարգսյանն ամուսնացել է 2021 թվականի հուլիսի 25-ին։ Վերջինիս հարցնացուն հայտնի գործարարներ Հայրապետյան եղբայրներից մեկի թոռնուհին է՝ Օլյա Հայրապետյանը։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։